Իր մեջ նարեկացին հայտնաբերել էր ընդհանրապես մարդկային բնության երկվությունը, հավերժական ձգտումը դեպի բարին ու կարճացությունը արատներին, դրանց դժվար հաղթահարելիությունը։ Նա փափագում է փրկել ամբողջ աշխարհը, իր երկերի համար օրհնություն է խնդրում, որպեսզի նրանց խոսքը հասնելով մարդկային հոգիներին, տանի դեպի վերածնունդ, դառնանե ցուկ, հույս, բուժում։ Մեր խոցված հոգիների ամենաանուշ բալասանը, մեր ազգային զգացումի ամենակազդուրիչ դեղն է Նարեկը։ Դոկտոր Ներսիսյան, դեղը լույսն է, նարեկաբուժություն, ինչպես եկաք դրան։ Դա իմ երկար տարիների պրպտումն է, երբ որ խոսքի բուժման ճանապարհին զգացի, որ մարդու խոսքը լիարժեք, ամբողջական, չի կարող ազդեցություն ունենալ և տանել խորը հոգեբանական հասկացման, որտեվ այդպիսի մեթոդներ կար, ասենք, հոգեթերապիայի մեջ է, վերցնենք ներշնչանքը, Ֆրեյդի հոգեվերլուծությունը, երբ որ տարիներ պետք է, որ մարդը ինչ-որ մի բան գա հասկանա։ Այսինքն դա ներքին զգացողությունն է, որ ինձ բերեց այս ճանապարհին։ Այսինքն, երբ որ դու զգում ես, քայլում ես ճշմարտության ուղով, քո առաջ բացահայտվում են դռները և բոլոր գիտելիքները, որովհետև գիտելիքը տրվում է վերևից։ Դու ուղղակի պիտի զգաս և քայլես ճշմարտության կողմ։ Այսինքն, դա ինչի հետ էր կապված, որովհետև մեր բժշկությունը ցավոք սրտի բուժում է մարդու 1/3 մարմինը, իսկ մարդու էությունը, քանի որ աստվածային ծագում ունի, նա միտք է, հոգի է, սիրտ է, հա, երրորդություն է, այդ մնացած 2/3-ի համար պետք է այլ խոսք, կատարյալ խոսք, ճշմարիտ խոսք, որը ամբողջությամբ փոխում է նրա աշխարհը, նրա մտահորիզոնը և բացահայտում է լայն ճանապարհներ։ Այսինքն, հենց դա բերեց, որ գալ այդ լուսավոր խոսքին, գալ այդ անստվել լույսին, տեսեք, մենք լույս ենք ասում, բայց Նարեկը այսպես անստվել լույս, որտեղ դա լրիվ ուրիշ լույս է։ Այսինքն, մեր շեղումները, հիվանդությունները, վախեր, անհանգստությունները, այդ բոլոր նեգատիվ մտորումներին անհրաժեշտ է լույսը։ Իսկ այդ լույսը մեզ տալիս է խոսքի միջոցով։ Բնականաբար, ասենք, երբ որ մենք նայում ենք մարդու աստվածային ծագումը, զգում ենք, որ ամբողջական է նա։ Երբ որ նայում ենք գիտության տեսակետից մարդու ծագումը, որը անորոշ է, այսպես օդի մեջ կախված է, որտեղ դա շատ կարևոր է, այդ հաշվանքի սկիզբը, ամեն ինչի մեջ պիտի սիստեմի լինի հաշվանքի սկիզբ։ Երբ որ, տեսեք, ես բժիշկ եմ, հա, կրթված գիտելիքներով, որը ցավոք ինձ սկզբում շատ խանգարում էր, որպեսի հասկանանք շատ բաներ անհասկանալի էր, իսկ այս բժշկության մեջ ամեն ինչ շատ պարզ հասկանալի է։ Եվ ինչն է կատարելը, հասկանալի է արդեն հենց մարդուն, հիվանդին, երբ որ դու Նարեկի երխոսության միջոցով այդ ճանապարհով դու քո ախտորոշումը զգում ես, տեսնում ես, և միաժամանակ զգալով, տեսնելով գնում է այդ փոխակերպումը։ Ինչպես Նարեկը ասում է, պետք է մենք նոր որակի մարդու փոխակերպվենք, սա մեր խնդիրն է։ Եվ որտեղ տեսեք, այսօր շատ հիվանդություններ կան բժշկության տեսակետից անբուժելի, բայց ցավոք մի շարք հիվանդությունը դրանք հոգևոր ոգեղեն մակարդակի են, որը բժշկությունը դեռևս դա շեղում չի համարում։ Բայց արի ուտես, որ այդտեղից է գալիս արդեն ժամանակի մեջ այդ մարմնային կան հիվանդությունները։ Հենց սա բերեց, որ պետք է հասկանալ, ընդունել մարդու աստվածային ծագումը, որովհետև շատ կարևոր է, իսկ եթե նա այդ ծագման է, նա իր դեղը ունի, դա լույսն է ու խոսքն է։ Բազմիցս նշել եք, որ խոսքը բուժում է, սակայն չգիտեմ, կհամաձայնեք թե ոչ, խոսքն այսօր հիվանդացել է։ Այո, խոսքը հիվանդացել է։ Ինչու է հիվանդացել, որովհետև հիվանդացել է այն գործարանը, մարդը, որից այդ խոսքը ծնում է։
Մարդը իր էությամբ աստվածակերպ էություն ունի, աստծու պատկերով է ստեղծված։ Այդ մարդու մեջ պիտի լինի բարին և ճիշտը։ Բայց երբ որ նա աղավաղում է սուտն ու չարնադառնում, դուրս է գալիս հիվանդանում է։ Մարդ հիվանդանում է և հիվանդ խոսք է տալ, և այդ հիվանդ խոսքը ունենում է իր հետևանքները։ Տեսեք, մարդու վրա խոսքից ուժեղ ազդող ոչինչ չկա։ Եթե մենք հարված ենք ստանում, հարվածը կարող ենք մոռանալ, բայց խոսքի հարվածը չենք կարող մոռանալ, որտև դա մեր էության հետ է կապված։ Խոսքն է ստեղծում մեր իրականությունը, խոսքով ենք ստեղծում, փոխակերպում իրականությունը, խոսքով ենք շփվում իրար հետ։ Եվ այդ խոսքը, այո, ունի բուժիչ ազդեցություն, որը հենց այս տարիների ընթացքում ես թողնելով իմ բժշկական գիտելիքը, կարելի ասել դիպլոմը, այդտեղ ես բժիշկներից վերջինն եմ դառնում, որտեղ շատ վատ բժիշկ եմ, դեղերը չգիտեմ, մոռացել եմ, և իմ դեղը միայն խոսքն է, և խոսքով կարելի է բուժել այն մարդկանց, այն հիվանդին, որոնք զգում են իրենց խոսք էությունը աստվածային և հավատում են խոսքի բուժմանը։ Առաջին հայացքից թվում է բժիշկ լինելը, մասնագիտության բժիշկ լինելը պիտի որ ձեզ ավելի օգներ, բայց քիչ առաջ դուք ասացիք, որ խանգարում է։ Խանգարում էր ինչու, որտև որպես բժիշկ, երբ մեզ ուսուցանում էին, ասում էին, ես հիվանդության պատճառը հայտնի չի և նա բուժելի չի։ Եվ դու արդեն այդ թերի ճշմարտությանն ես հավատում, բայց քո զգացողությունը տանում է նրան, որ դա բուժելի է, որտև բուժելու համար խոսքով առաջինը դու պիտի հաստատ հավատաս, որ դա իրական է կլինի, ինչպես պահանջում է Աստվածաշունչը։ Դու պիտի հավատաս, որ ցանկացած, ասենք, չարուրակ ուռուցքը բուժելի է, դա կլավանա, հա, ծրված սկլերոզը բուժելի է, դա կլավանա, բայց որպես բժիշկ դու գիտես, որ պատճառը հայտնի չի, չի լավանա։ Սա էր ինձ շատ անգամ խանգարում, որտև իմ մեջ խոսում էր զգացողությունը։ Տեսեք, այդ ծրագիրը մարդու մեջ դրվում է։ Ես հիշում եմ, երբ որ ես դպրոցական էի 9 թե 10-րդ դասարանում, իմ մոտ կար այն զգացողությունը, որ չարուրակ ուռուցքը կբուժվի, ես կբուժեմ։ Բայց ես գաղափար չունեի դրա մասին, կամ նույնը մեր հարևանը, ասենք, պերիոդիկ Երևանյան հիվանդություն ուներ, ես ասում եմ, այդ հիվանդությունը բուժելի է։ Բայց որտեղից էի ասում, դա այդ են ինֆորմացիան, դա որ քեզ տրվում է։ Եվ հենց էստեղ է գալիս հակասությունը, չէ՞, որ սա ասում են, ես բուժելի չէ, և դա դու ասում ես բուժել է։ Եվ այդպես, երբ որ նույնիսկ ես արդեն բժիշկ դառա, երբ որ պաշտպանում եմ իմ գիտական թեզը, հա, պիրոդիկ Երևանյան հիվանդության մասին, երբ որ իմ թեման էր հաստատվում, մարդկանց գրգռում էր իմ հաստատ վստահությունը, իրենք ասում էին, դու այնպես ես ասում, որ արդեն պաշտպանել ես, բայց ցավը նրանում էր, որ մինչև պաշտպանելը այդ հիվանդներ ես արդեն բուժում էի։ Դա պետք էր ուղղակի գիտության համար այդ ուղղությունը, որ այո, նա այսպիսի ծագում ունի։ Դրա համար գիտելիքը միշտ տրվում է, այդ գիտելիքը քոնը չի, ուղղակի ճիշտ ճանապարհին ընթանալով քեզ տրվում է, ինչպես ես Նարեկը սկզբից չէի հասկանում, գնալով շատ բան բացվեց, հիմա առավել հասկանում եմ, որտև դու պիտի հասկանալով, դու պիտի Նարեկին ցույց տաս, դու պիտի չերևաս։ Այդ ժամանակ Նարեկը հրաշքներ է գործում, կարողանաս, ինչպես ասեք, տեսեք, գիրը, չէ, ինքը մեռած խոսք է այստեղ։ Այդ մեռածը պիտի կենթանություն տաս խոսքով, դեղ պատրաստես, որ հասնի բարձրաձայնելով, այո, խոսքով տեղ հասցնի, մարդուն ճանաչել տա, լուսավորի բացի, մարդու ինքը տեսնի, զգա, հասկանա, մեղագա, զղջա, և այդ այստեղ է գալիս ամբողջ բժշկությունը։ Խորհրդային տարիներին, եթե ճիշտ եմ հիշում, Նարեկը աղճատվեց, նախ ներկայացվեց որպես պոեմ, որպես գրական ստեղծագործություն, և պատճառը բնականաբար խորհրդային գաղափարախոսությունն էր։ Այո, արշալույս, մենք դպրոցում այդպես էինք անցնում, ես հիշում եմ 8-րդ դասարանում Նարեկից ձևափոխված մի հատված կար, ընդունիր հյուսված նասարյում հետեցանքներից, երբ որ այնտեղ ամբողջը հավատազրկված, հավատից քանված
ինչ որ ստեղծագործություններ, բայց տեսեք նա այնքան զորեղ տարածված էր, որ ստիպված էին այդպես արել, նարեք ուրիշ աշխատություններ ունի, չէ, բայց սա քանի որ ժողովրդի մեջ էր, ժողովրդի սրտի մեջ էր ժողովրդը, բաներ դրա համար պիտի աղճատեին, պոեմ սարքեին։ Ես երբ որ սկսեցի այդ ժամանակ, ես հա հիշում եմ մի բան, երբ որ նույնիսկ երբ որ այդ դասի ժամանակ, ուչ որ դասանում ես կարդում էի անգիրարած, իմ մոտ գնում էր փշաքաղություն։ Հետո միայն տարիներ հետո այդ զգացողությունը ես ճանաչեցի, ինչ է դա նշանակում։ Դա նաև որ զգացողությամբ դու զգում ես, սա ճշմարիտ է թե չէ։ Եթե մի բանը ճշմարիտ է, իմ մոտ էլ զգացողությունը գնում է։ Այդպես ճիշտ նոսուտը դու զգացողությամբ կարող ես տարբերակել։ Եվ այդ ես ման էի գալիս, հա, ինչ նարեկով կարդամ, չունեի, այդ աղճատված պոեմ։ Եվ արդեն երբ որ սկսեցի խոսել այդ մասին, չէ, նույնիսկ մի քիչ էլ էսպես իմ դեմ ընդդիմացան բանասերները, չէ, փիլիսոփորը զբաղվում էին նարեկով, չէ, իրենց ատենախոսությունն էին պաշտպանում, ասում էին, չի կարելի հեղինակային իրավունքը ժամանակակից լեզվով, չէ, վերցնել, մեկը պիտի նարեկի կողմից խոսի։ Հա դուք դրանով վերևում եք, բայց դա պոեմ չի։ Իրա էության պոեմ չի, չէ, ինչպես իր բնագրում ասեն գրաբար, ինչ է ասում։ Այսպես բովանդակության մեջ խոսում է. «Սպեղանի զորավ, որ վիրած անբշկանած, դեղ կազդուղակնակ ցավոց անտեսականած»։ Սա ի՞նչ կապ ունի պոեմի հետ։ Հիմա ոնց որ մենք ցնենք մի պոեմա, ասենք սա բժշկության, հա, դասագիրքա։ Դա չէր կարելի։ Եվ այսպես տարիներ շարունակ, արդեն խոսելով այդ մասին, խոսելով ցույց տալով բուժական դեպքերը, նարեկ այսպես ժողովրդի մեջ տարածվեց։ Եթե ճիշտ ասենք, նա այդքան տարածված չէր, միայն մեր պապեր տատերից, չէ, որ խոսում ասում էին, գլխի տակ էր դնում, կարդում էին, որ հիվանդ էր, բայց այդ Աստծո նախախտնամություն էր, որ սկսեցի ցույց տալ բուժական դեպքերը։ Վկայություն, որ սա վկայում է խոսքով, դա փաստորեն լավացել ես։ Նականար սա էլ էր հակասություն բերում բժշկության մեջ, ես որ բժիշկ եմ, բոլորին անսովոր տարօրինակ էր, հա, ես ինչի հետևից եմ ընկել։ Դե ես իմ ինչի հետևից ընկել էի, բաց չթողեցի այդպես էլ։ Եվ ուրախ եմ, որ այսօր տարածվեց եւ այսօր 35 տարիներից ավելի։ Այդքան ավելի է տարի, ես միայն սկսեցի զբաղվել դրանով։ Սա շատ ներքին հակասություններ էր բերում, էլի, որ ինձ նայում էին տարբեր տեսանկյունից։ Բայց դա շատ նորմալ է ընդունում, որ բնականա պիտի այդպես էլ լինի։ Որտեղ երբ որ դու լույսն ու խոսքն ես տարածում, խավարը պիտի քեզ խանգարի։ Սակայն վկայությունները գնալով շատանում էին։ Բնականաբար եւ արդեն սկսում էին ընդունել, որտեղ վկայությունը հաստատում է, քանի որ հիվանդը պիտի վկայի ճշմարտությունը, Քրիստոսի ներկայությունը, որը անժամանակ է, ժամանակ ու տարածություն չունի։ Այսինքն ու ես սկսեցի բոլոր տարիքի բոլոր հիվանդությունները փորձել, որպես բժիշկ դա ինձ հետաքրքիր էր, չէ՞, ինչպես հաստատել Մանուկ Աբեղանի խոսքը, որ ասեց՝ «Նարեկացին աշխարհի ամենահին հոգեբուժն է»։ Նարեկն էլ ամենահին հոգեբուժության գիրքն է։ Ու ես նույնիսկ կոնգրեսներում բժիշկներին հասկանալի ձևով ցույց էի տալի Նարեկի հոգեբուժությունը։ Չէ՞, մենք որ հոգեբուժության գրքի մեջ ամեն ինչը հիմնվում է խոսքի վրա։ Այնտեղ չկան անալիզներ։ Անալիզներով սաղ մաքուր է, հիվանդը առողջ է։ Ասում եմ, տեսեք, այստեղ դեպրեսիան Նարեկը նկարագրել, այստեղ, հա՞, զարանցանք, այստեղ հալուցինացիաներն, այստեղ անձի երկատում, այդ բոլորը այս գրքի մեջ կա։ Որտեվ եթե պիտի լինի, որպեսի հիվանդին օգնի բուժի, ինչպես կարող է դա չլինի, եւ հիվանդը լավանա։ Ուղղակի այստեղ կա ճշմարիտ շեղումը, որը լա բժշկությունը չի հասնում։ Ինչու՞, որտեվ նա չի ընդունում հոգին, որ մարդը ունի հոգի, ունի միտք, եւ նրա հոգում պետք է խոսքը, ճշմարիտ խոսքը։ Իսկ ով որ հավատում է այդ խոսքին, հավատում է այս բժշկությանը, նա կարող է ապաքինվել, որովհետև այստեղ հասկանում եք, դիագնոզի խնդիր չի, ինչպես բժշկության մեջ, չէ՞, շատերը ինձ հարցում են, ասենք, այս դիագնոզը բուժվում է, այդ բժշկության մեջ է, այստեղ կարևորը քո հավատն է, հավատը խոսքի բուժմանը։
Եվ նաև դուք նշում եք, որ հիվանդությունները, բժիշկները փորձում են բուժել հետևանքները հիվանդությունների, բայց Նարեկը բուժում է պատճառը։ Դրամար է հիվանդությունը անցնում, որովհետև եթե մենք, այո, մենք բոլոր բժիշկները ինքներն էլ գիտեն, հատկապես հոգեբուժության մեջ։ Մենք հետևանքը բուժում ենք, դրամար է նա քրոնիկ ընթացք ստանում։ Որովհետև եթե մի բանը բուժում ես, պիտի քրոնիկ չլինի, չէ՞, պիտի անցնի։ Իսկ պատճառը բուժեցիր, ինքը վերանում է, հետևանք էլ չի լինում։ Մի շատ հայտնի հոգեբուժ կար, Մինկովսկի, որը մոտեցել էր, օրինակ, շիզոֆրենիային այսպես էր ախտորոշում, ասում էր, դա իրականության հետ կենդանության կապի կորուստն է։ Ասեք, զգացողության, որտև այդ հիվանդների մոտ, այո, կենդանությունը կորում է, կենդանություն չկա։ Ինքը, այսպես ռոբոտային կյանքով ապրում է, շարժվում է, քայլում է, բայց այդ կյանքն ու կենդանությունը չկա։ Եվ նա այդպիսի մի մարկեր էր գտել, ասում է, այ, այսպես կարող ենք ախտորոշել, որովհետև դա էլ դժվար ախտորոշելի հիվանդություն է։ Եվ ես հաճախ, որ այդպիսի հիվանդներ բուժվել են, հոգեբուժներին ասում են բուժելի, բնականաբար ինձ մի քիչ խնդրի տեղ են դնում, որովհետև ոնց կարող է դա բուժվի։ Ինքը շիզոֆրենիա բառը գիտեք ինչ, ճեղքումն է, շիզիս։ Բառից բունի իմաստով մարդու էությունը ճեղքվում է։ Պատճառն էլ կարող եմ ասել։ Պատճառը ինչն է, դա լինում է այն մարդկանց մոտ, որոնք ժխտում են Աստծո գոյությունը։ Ինչպես հիվանդներից մեկը հասկացավ, ասում է, եթե ես ասում եմ Աստված չկա, այդ նշանակում է ես չկամ, այո։ Որտեղ մեր էությունը Աստվածային, մեր առանցքը Քրիստոսն է։ Եթե մենք ժխտում ենք այդ առանցքը, մեր մոտ շեղում է գալու։ Բայց Աստծո սերը, գտությունը, ողորմածությունը այնպիսին է, որ եթե մարդը նորից, մարդը զղջում է, հա, դարձյալ ես գալիս, նորից այդ կյանքն ու կենդանությունը կարող է վերականգնվի։ Ապաքինվելուց հետո են հասկանում, թե ընթացքում։ Ընթացքում։ Ով որ շփվում է Նարեկի խոսքի հետ, հավատի հետ, եկեիչ, բայց այդ ժամանակ շատ դժվար է, որովհետև դու արդեն հավատի հակառակ կողմում ես։ Ու այստեղ գնում է չարի բարի պատերազմը։ Գիտեք ինչ, տեսեք, հոգեբուժության մեջ գիտակցության խանգարում կա, այդպիսի տարբեր տեսակների կան, բայց տեսակներից մեկը նա է, որ այդ խաթարված գիտակցության ժամանակ հիվանդը այդ նկարատեսնում է, որ երկու հակառակ բանակ կա, չար ու բարու, իրար հետ կռվում են։ Այսինքն բժշկությունը նկարագրում է, բայց չի հավատում դրա իրական գոյությանը, ցավոք սրտի, բայց դա իրական է։ Ինչպես իրական է Աստված եւ իրական է չարը, հա, չարը, այս բոլոր իրականություններ են։ Ուղղակի մենք այդ իրականությունը բժշկությունը չի հավատում, այն չկա, չարն էլ չկա, հիվանդը այսպես խոսում է։ Ասեք, հիվանդը պարզ ասում է, ասում է, ես չկամ, ես մեռած եմ։ Հասա եսի խանգարումների մեջ է մտնում, բայց որ հոգեբուժը ինձ լսի, պարզ կտեսնի, այո։ Բայց մենք այդ մեռած վիճակը ուղղակի ֆենոմեն ենք նկարագրում, բայց դա իրականում, այո, կյանքը չկա։ Եվ այդ կյանքը նորից կարող է վերականգնվել, եթե նա նորից դիմում է, ինչպես չէ, պատարակի ժամանակ։ Սկիի մեջ ասում է, ես եմ կյանքը, հույսը, հարությունը, քավությունը մեղած թողած։ Այդ կյանքը նորից եթե գալիս է, մարդ նորից կյանք է ստանում։ Եվ այդ կյանքի պակասությունը, այդ կյանքի զգացողությունը, ինչպես մենք ունենք ցավի, տաքության, հոտի ամի զգացողություն, այդ կյանքի զգացողությունն է մեզ տալիս առաքինություն, արիություն, միտք, կամք, հա, երբ որ մենք կյանքի մեջ ենք, հա, եւ հիվանդության ժամանակ այդպեսը դա թուլանում է, դա թուլանում է մեր սխալներից, մեղքերից։ Մեղք բառը մի քիչ, չէ՞, սենսիրում, բայց պիտի ասեք, դա շեղումն է, կանոնը։ Հիմա կյանքում էլ եթե ինչ-որ բան մենք շեղում ենք, սխալվում ենք, իրա հետևանքը ունենում է։ Բայց քրիստոնյան այսօր ունի այդ հնարավորությունը։ Այսինքն, այս տարիների ընթացքում, ասեք, ինչն էր բացահայտվելը, որ բոլոր այդ բժշկությունը, որ Աստվածաշնչում կա, դա իրական է, ռեալ է եւ կա։ Կապ չունեն դեղ, չէ՞, բորոտությունը, ինֆեկցիոն հիվանդությունը, չէ՞, այո, դիվականությունը, չէ՞, դեպրեսիա, արյունահոսությունն, անթամալուծություն, այդ բոլորը պատահական չի նկարագրվում։ Այդ բոլորը բուժելի են, ով որ կհավատա խոսքին,
Խոսքի զորությանը աներկմիտ, հաստատ։ Դրա համար այստեղ արդեն դիագնոզը դուրս է գալիս։ Դիագնոզները բժշկության մեջ են։ Ով որ կհավատա խոսքին, որտեղ իրայությունը խոսք է, մենք խոսքի հետ խոսքով ենք, չէ՞ շփվում։ Մեր աղոթքը ինչն է, Աստծո հետ շփումը խոսքն է։ Իսկ որ ավելի հասկանալի լինի, ինչպես մենք գնում ենք, ախտորոշում ենք, չէ՞, ասում ենք, նկարում ենք, MRI, ինչ-որ հետազոտություն։ Մարդու մեջ, քանի որ ինքը աստվածակերպ է, պիտի լուսավոր լինի։ Բայց այդ մեղքերից մտնում է, նույնիսկ շատ անգամ հիվանդը ասում է, ասում են, զգում, ասում են, ներսես մտնած է։ Եվ այդ մթությունն է իրան տալիս, դեպրեսիվ ֆոն, վախ, տագնապ, անհանգստություն, որ այսօր այսպես չէ, տարածված տագնապային խանգարումները, որ բոլորը ասենք, հա, դեր են կոնֆետի նման կուլ տալիս, այդ տագնապը թեթևացնեն։ Բայց դա մեր հոգու վիճակն է, որ մենք լցնում ենք, բայց այս ճանապարհով կարող ես լրիվ ազատվել։ Այսինքն այդ հնարավորությունը Նարեկը տրվել է, Նարեկը մեզ տրվել է Սուրբ Հոգու միջոցով, զորությամբ։ Նարեկը բոլորը ապշում զարմանում են, մարդը չի կարող այսպես գրել այս ճշմարտությունը։ Երբ որ հիվանդները լսում են, բոլորը ասում են, «Այդ ես եմ, իմ մասին ասում»։ Այո։ Հետաքրիր էր մի հանդիպման ժամանակ, որ մի քիներ ասեց, ոնց որ իմ մասին ասի, քրոջս մասին ասի, հարևանի մասին ասի, որտեղ այդ բոլորը պիտի լինի, որ ես իմ պատկերը տեսնեմ։ Այդպեսեք, ինձ նման և ոչ մեկը մեղավոր է, ոչ մեկը անորեն, ոչ մեկը անբարիշտ, ոչ մեկը անիրա, ոչ մեկը չարագործ, ոչ մեկը վրիպած, ոչ մեկը սխալած, ոչ մեկը մոլեգնած, ոչ մեկը խարդախած, ոչ մեկը շախկապված, ոչ մեկը ամչած, ոչ մեկը դատապորտված, մենակ ես եմ, ուրիշ ոչ մեկը, ամենքը ես եմ, ամենքը վրաս եմ։ Այսինքն, այս գրվածքի ձևը նրա համար է, որպեսզի ես իմը տեսնեմ։ Այն առաջներում ոնց են ֆոտոները լուծույթի մեջ կամաց պատկերի իրական երևում էր, չէ՞։ Նկարը կար, դու պատկերը չես տեսնում։ Նարեկի խոսքի տակ դու քո պատկերը տեսնում ես, այսինքն նա մեր եսի հոգու հայելին է, մեր մարտեության հայելին է։ Ինչպես մենք հայլու առաջ մեր մարմինն ենք պատկերը տեսնում, չէ՞, աղտոտված, աղճատված, հիմա մեր հոգին է աղտոտվել, կարիքը կա մաքրվելի։ Ոնց ենք մենք մարմինը, չէ՞, ես շատ անգամ Հիվանդին հարցում եմ, ասում եմ, տարիքանի անգամ ես լողանում, ասում եմ, ոնց ես, ամեն օր։ Բայց մեր հոգին էլ է աղտոտվում, չի կարա չաղտոտվի, դրա համար նա կարիք ունի թեթևանալու, ազատվելու, որպեսի մենք խաղաղ, ազատ, վստահ, պաշտպանված զգանք։ Այլապես այդ աղտոտումը, հիմա պատկերացրեք, թե մարմինը աղտոտվի, մենք ո՞նց կզգանք։ Բայց այստեղ ի՞նչն է ներբությունը։ Եթե տեսեք, մեր մարմինը աղտոտվի ու իմ մարմնի զգացողությունը կորի, ես չեմ զգա, չէ՞, որ աղտոտված եմ։ Եվ բնականաբար չեմ մտածի մաքրելու մասին։ Նույնն էլ հոգինը։ Ինքը աղտոտված է, բայց ես չեմ զգում, ես չեմ տեսնում իմ գոռոզությունը, իմ ատելությունը, իմ չարությունը։ Ես չեմ զգում, դրա համար ասում եմ, իմ մեջ բան չկա, այլ ամեն ինչը քո մոտ է, դու ես։ Ոնց ենք մենք բոլորի մեջ տեսնում, մեր գերանը չենք տեսնում, բայց մենք բոլորս նույնն ենք։ Անսխալը մենք ենք, մյուսները սխալում։ Այո, դե այդ որտեղ մենք ամեն մեկս մենք համարում ենք այսպես ճշմարտության օրանը, եվ իսկ իմ ճշմարտությամբ, այո, դուք սխալ եք։ Դրա համար իմ դուրը չի գալի ձեր նայվածքը, ձեր քայլվածքը, ձեր ասածը, և բնականաբար ես ճղայնանում, լարվում եմ, ուզում եմ, որ դուք փոխվեք։ Այն դեպքում, որ մենք նույնն ենք, նույն կտավի կտորը, պիտի փոխվեմ ես, եթե ես հավատում եմ, եթե ես եմ ընտրել ճշմարիտը, որտև այս սիստեմը հնարավորություն է տալիս բոլոր իրավիճակներում դու լինես հանգիստ ու հանգիստ շփվես։ Եվ վերջո հասկանաս, որ ճշմարտությունը մեկն է։ Ճշմարտությունը մեկն է, դու չես։ Ճշմարտությունը Քրիստոսն է, որ բերեց շնորն ու ճշմարտությունը։ Մինչև այդ Մովսեսներ օրենքներ էին։ Եվ ես պիտի, եթե հավատում եմ, ինձ համար ճշմարտությունը ինքն է, իր ասածը։ Այսինքն ինքը ինչպես է բոլորին նայում։ Ինչ
չի դատում, ոնց որ մենք ենք դատում։ Արդարությամբ չի մոտենում, ինչպես մենք ենք արդարությամբ մոտենում, չէ՞, Նարեկը հիշացնում, ասում է, արդարությամբ մի դատել իս, այլ ողորմությամբ, հատուցում մի ներալները, իսկ մենք ինչ ենք անում, ես ճիշտ ու արդարն եմ, սկսում եմ դատել բոլորին։ Եվ այստեղից էլ գալիս է իմ արդեն նեգատիվ հույզերը մեղքերի տեսքով, բարկանում եմ, ատում եմ, նախանձում եմ։ Որտեւ եթե ես եմ, իմը պետք է լինի, դու ինչի պիտի ունենաս, չէ, դու չպիտի ունենաս, սա իմն է։ Բայց սա էլ հենց բոլոր հիվանդությունների փակագծերը, որ բացենք, այդ մեղքերն են։ Ագահություն, գոռոզություն, ագահություն, ծուլություն, հա, բղջա, դրանից խախտվում է մեր աստվածակերպ էությունը, և մենք, ոնց որ ասում է, դառնում ենք տմարդների դասակարգին։ Մարդից դառնում ենք տմարդ կամ անմարդ։ Այսինքն, այդ որակով ընկած ենք, որ այսօր, դա եղել է ժամանակին, չէ՞, Աստվածի հին Հունաստանը, Հռոմը կործանվում էր եկավ, ոնց որ այսօր աշխարում։ Դրա համար Նարեկը մեզ տրվեց, որ մենք ճիշտ հավատը հասկանանք, ճիշտ գիտելիքով գնանք, դա բավականին բարդ է, մենք բոլորս երբ ենք ավելի հասկանում, նեղ ժամանակ, խնդիրների դեպքում, հիվանդությունների դեպքում, որտև զգում ենք։ Եվ տեսեք ինչն է տակիր, հիվաններից մեկը, դա ես շատ սովորում եմ, հիվա, շատ գիտելիքները իրենք են ինձ տալիս, որտև այդ զգացողությունը իրենք են զգում, չէ, ասում այս նոր հասկացա, որ առաջ շատ ուտում էի, բայց իմ սովը կապված էր ուրիշ սովի հետ, ուտելիքի հետ։ Հոգևոր սննդի։ Այո, բայց ինքը ուտում է, տան գնում է շատակերությամբ։ Այդ զգացողությունները ճշմարիտ Նարեկը հնարավորությունը տալիս է, որպեսի մենք տեսնենք, զգանք, խաղվենք, ինքը տալիս այդ թուլացած, թերացած կյանքը, որ մեզ մեջ պակասել է, կենթանությունը, կյանքը, կենթանությունը, լույսը, քավությունը, որտև դա պահանջը մենք ունենք։ Ու ինչով է նա, ոնց որ ես նշեցի, որ փորձել եմ զրոյից սկսած մինչև 100 տարեկան հիվանների մոտ, տարբեր դիագնոզների մոտ, երկու սերերի մոտ, հա, սկսած չարորակ ուռուցքը, հա, AIDS-ը, SPID-ը, միավձիա, 8 տարի աշխատել եմ այդ կենտրոնում, որտեղ այոկային բուժված հիվանդներ, որ անալիզները շատ ցույց էին տալիս, հենց հավատը սկսում էր, վիրուսը, իմունիտետը սեփական կարող էր իջեցնել, վերացնել։ Եվ ապաքինվում։ Եվ ապաքինվում էին։ Նույնիսկ այն դեպքում, որ ասենքը կասկածում էին, որովհետև սկզբից բժիշկներն էլ ծիծաղում էին, թե ես ինչ եմ ասում, ինչպես շեշտեցի, դու առաջինը պիտի հավատաս, որ դա կարող լինի, իսկ եթե դու չհավատաս, ոչինչ չի կարող լինի։ Շատերը չեն կարողանում հասկանալ միանգամից, եւ դա երևի անհնարին է, կարդալով Նարեկը։ Ինչպես ընկալել Նարեկը։ Նախ եւ առաջ Նարեկը մենք պիտի նայենք, որ նա մեզ համար երկրորդ աստվածաշունչն է։ Այսինքն այդ պոեմը լրիվ դուրս եկավ, ինքը աստվածաշունչ է, ինչու, որտեւ ինքը մեկնում է աստվածաշնչյան ճշմարտությունը, որպեսզի հասկանալի լինի, բերում է օրինակներ հին կտակարանից, նոր կտակարանից, սաղմոսներից, չէ, աստվածաշունչ, եթե մենք կարդում ենք, հիշեցնում է 91-րդ սաղմոսը, 20-րդ, 12-րդ, որտև այդ ճշմարտությունը պիտի մեզ տեղ հասցնի։ Հագեցված այլաբանություններով։ Այլաբանություններով, հա, որ շատ անգամ արո այլաբանությունն էլ գիտությունը պարզեց 20-րդ դարում, որ այդ, այսինքն առաջ Նարեկը ինչու էր մտել, հա, լեզվաբանության, բանասերների մոտ էր, այսպես խոսում, որտև ասում են, տեսեք ինչ լեզու է, չէ, խոսող ձի եմ դժվարասանց, երասանը քակված, սանձը կոտրված, ավանդակ եմ խեր, վայրենի անկիրտ, էրինջ եմ անընտել, անուղելի անվարձ, բանական եմ անասունի գազանի բնավորությամբ։ Հիմա եթե ես այստեղ անջատ մետաքսակարդանք, կասեք, սա ինչ կապ ունի աղոթքի հետ։ Քրիստոսը սովորական մարդկանց հետ խոսում էր այլաբանություններով, մետաֆորաններով, ինչու, որովհետև հասարակ մարդը իրականությունը ընկալում է կենթանիով, բույսով, հասանելի էր հասարակ, հասկանում էր, եւ այդ հասկանում, բացի այդ էլ կարա փոփոխության տանի, եւ նոր գիտությունը
21-րդ դարում պարզեր, որ այո, նրանք հոգեբանության, հոգեբուժության մեջ տեղ ունեն հասկացման համար. Այսինքն այս ինչը նկարագրեցի, սա հոգեբուժության մեջ կոչվում է գրգռված սինդրոմ. Չէ, այսինքն հոգեբուժություն նկարում է, չէ, հիվանդը գրգռված է, խոսքին կապ չունի, խոսում է, ասում է. Դրա համար պիտի այդ եսը ձիու հետ համադրենք, չէ, սան չկա լեզվին. Կամ ոնց ենք մենք ասում ենք, «Էշի մեկն է, ավանակ եմ խերվարի, իսկ բանական եմ, բայց անասունների դասակարգին եմ, բան դարել եմ անբան, չկա խոսքը»։ Ասեք, սա գիտություն է, գիտելիքներ են, որ պարզաբանում մենք հասկանում ենք հետո, որ այսպես եմ ես ասենք բժիշկներին բացատրում, որ այսօր այս բոլորը արդեն գիտության մեջ կա, հոգեբանության, հոգեբուժության մեջ, այլաբան մետաֆորայի դերը, ինչ դեր նա ունի։ Որ ասում եմ, տեսեք, այստեղ այդ գրած է, սա կարող ենք օգտագործել։ Այսինքն ամեն ինչ Աստված մեզ տվեց, բայց չտվեց մեզ հայերիս, տվեց մարդկությանը, որտեվ իմ աշխատանքների մեջ նաև բացահայտված է, որ նա ազդում է նույն օտարի վրա, որ հայերեն չգիտի։ Եվ հայերեն տարբերակը։ Հայերեն ես կարդում եմ, հա։ Չնայած որ թարգմանվել է 30-ից ավելի խոսք ֆիլմը YouTube-ում, որտեղ սլովենացին ես հայերեն կարդում եմ, ինքը իր զգացողության մասին է խոսում, ինքը ինչ զգաց եւ ինչ տվեց այդ, որտեվ ազգությունը մարմնի մենաշնորհ է, մենք հոգիներն ու միտքը բոլորս էլ մարդկության նույն մեղքերն են։ Դրա համար երբ որ կարդում լսում ենք, չպիտի աշխատենք անպայման հասկանանք ինչ է գրած, չէ՞, հայերեն դու կարդում ես, հասկանում ես։ Ինքս այն լույսն է, որ քո մեջ լուսավորում է այդ մթությունը, ու դու քանի որ քո զգացողությունը, հասկացողությունը թերի քարացած վիճակ է, այդ լույսի տակ բացվում է ու դու տեսնում, ընկալում ես այդ շեղումը, որը մթության մեջ չէիր նկատում։ Այսինքն կարելի է ասել, որ Նարեկը չունի դավանանք, ազգություն, կրոն։ Իհարկե չունի, որովհետև նա աստվածային ծագում ունի, իսկ աստվածայինը դա բոլորի համար է։ Եվ իմ խնդիրն է, որ արդեն այսօր դա տարածել այլ ազգությունների մեջ, որովհետև այսօր բոլորին է սա պետք։ Իսկ մեր հայերիս առավել եւ կապված այս վերջին իրադարձությունների, որ մենք ունեցանք, հա, պատերազմները, Արցախի խնդիրը, եւ դրա համար տեղին է հիշեցնեմ Թորգոմ եպիսկոպոս Գուշակյանի խոսքը, Երուսաղեմի պատրիարքներ 31-8 թվականներին. «Նարեկը հայության խղճմտանկի ամենեն ջինջ աղաղակը, ամենեն ապահով մաքուր միջոցն է տալու համար կազդուրն ու սփոփանքը, որոնց կարոտն ունինք ամենքս, հոգեպես ազգովի կրված ահավոր և աղետալի այսքան մրկումների ետքը, մեր խոցված հոգիներու ամենեն անուշ բալասանը, մեր ազգային զգացումի ամենեն կազդուրիչ տեղը»։ Լսեք, մենք այդ տեղը ունենք, այսօր մեր հոգիները խոցված են, դրա համար մենք պիտի նորից վերադառնանք այդ տեղին, այդ լույսին, որ խաղվենք, որպեսի հեշտությամբ տանենք այս փորձությունը, որ մեզ հասավ։ Եվ այս դեղին պիտի գանք, այս խոսքի կերակուրուտենք, որ գոնելի մի քիչ, շատ չեմ ասում, միաբան դառնանք։ Այո, որտե՞ղ մեր հաղթանակը միաբանության մեջ։ Սա է մեր պարտությունների շատ անգամ պատճառը դառնում։ Ինչպես ենք մենք նույն կերակուրը բոլորս ուտում։ Բայց մեր հոգու կերակուրը հենց սա է, բոլորինս պիտի լինի։ Բայց այրուտես մենք շեղվում ենք, ասում ենք, չէ, ես պետք չի։ Բայց քո էության մեջ հոգևորը կա, ինչքան էլ շեղվեցիր, մի օր վատ ես զգալու։ Ինչպես որ ասենք դու չուտես նյութական սնունդը, վատ ես զգալու, չէ՞, թե շեղվես, կամ ծարեղությունը միայն հոգևորին, ոչ, երկուսն էլ մենք պետք է ընդունենք։ Եվ այսօր մենք սրա պահանջը ունենք, բայց շատ անգամ չենք զգում։ Եվ ինչն է ցավալի, որ այդքան տարիներ ես, չէ, բարդ հիվանդությունների բուժման դեպքում ցուցադրելով մենք ինչ ենք, օտարամոլ ենք։ Մենք թողած մերը վազում ենք, չգիտես ինչի օտարների հետևից, եւ որ այսպիսի ֆենոմեն չկա ոչ մեկի մոտ։ Հիմա տեսեք, ինչու՞մ են նա, այսինքն
Նա ունի բուժիչ ազդեցություն, դաստիարակչական, ես երեխաների տարիքային խմբերում էլ ասենք փորձել են, ունի վերանայելու քո ապրած կյանքի իմաստը, որ ասենք տարեցների մոտ շատ կարևոր է, եւ 80-90, նույնիսկ 100 տարեկան դեպքում, որ չկա այդպիսի աշխարհում մեթոդ հոգեբանական, որ մարդուն ճանաչել տա եւ փոփոխության տանի։ Նույնիսկ այդ տարիքում։ Նույնիսկ այդ տարիքում, դու չես կարես այդ տարիքում մի բան ասես, որ նա մեկը քեզ ընդունի։ Երբ որ նա արդեն քարացած ունի իր աշխարհայացքը, իր եսի ձևավորված ճշմարիտ։ Ես ունեի մի դեպք, 100 տարեկան կինը ներեց իր 80 տարեկան հարսին։ Բայց 80 տարեկանը չներեց։ Դասեք, սա իրականություն է։ Հիմա ես դրա համար ինչը որ ես ասում եմ, սա ինչպես տեսական չի, հա, եթե մենք կարդանք այդ մասին, դուք ինքներդ կտեսնեք, որ սա ինչքան լայն հնարավորություն է տալիս, սկսած բոլոր տարիքների համար։ Ես վերջերս այստեղ Գլենդելում մի կենտրոնում հանդիպեցի տարեցների հետ եւ շատ տպավորիչ էր, որ իրանք ընդունեցին եւ բոլորը այսպես համամիտ դրա հետ զգացին, որ իսկապես դրա պահանջը շատ կա, որ մարդ պիտի այո լսի այդ մասին։ Զարմանալի, որ այդ տարիքային խմբում հանկարծ գիտակցում են։ Դե հետա զարմանալի, որտեվ հնարավոր չի, հա, հոգեբան այդ տարիքի հետ ընդհանրապես հոգեբանացմա չէ, այստեղ արդեն ուղեղային երևույթներ, այստեղ ես չեմ անում, իրան պիտի դեղեր տա։ Նորություն հաղորդելու համար ուշքս գնում է, ուզում ա լավ, ուզում ա վատ, պետք ա առաջինը ես հաղորդեի, բայց այդ տղեն, այդ ասողը ինձ շատ ամոթով թողես, այդ տելֆի նականաբար ես եմ, շատ-շատ վատ եմ ազգում, ախր այդ լուրերը ես ճոխացրած եմ ասել ու չեմ պատկերացել, որ քանի տունեմ քանդել, Աստված ջան, լեզի սրա կապ, մինչև իմ կամքովը սուս մնամ, տանը մի խաչկա գնամ պաչեմ, դեմը չոքեմ մեղագամ։ Ինչ արեց, խոստովանություն, ինքնաճանաչողություն, որ շատ անգամ մարդիկ խոսում գործում անում են, բայց չեն հասկանում։ Դասեք, նա չէր հասկանում, որ այդ նորությունները բամբասանքով դու մարդկանց վնաս ես տալիս։ Նարեկի աղոթների տակ պարս, այդ ինչպես ասեցի, լուսավորվեց, որ ինքը չէր հասկանում այդ աղոթքը։ Ինքը տեսաց ու զգաց։ Եվ բամբասանքին վերջ տվեց։ Բնականաբար ասեց, արդեն լեզուս կապ դնեմ։ Այստեղ շատ տիպիկ է նաև մի կին 70 տարեկան հիշողությունը կորցրած, երբ որ լսում է աղոթքները, մի շաբաթվա մեջ հասկանում է, որ ինչի է այդ վիճակում, այսինքն հիշողությունը բացվում է, ու նա տեսնում է, որ ասում է, որտեղ շատ եմ անիծել։ Լսեք, չարությունից կորում է մեր միտքը հիշողություն։ Հիշողությունը բժշկության մեջ վերականգնող մեթոդ չկա։ Այսինքն այսօր հիերարխիայի մեջ տարեցների բժշկության մեջ սա շատ կարող անփոխարինելի միջոց է, որ մարդուն հնարավորություն է տալիս վերանայել իր ապրած կյանքը, մեղագալ թեթևանալ եւ հոգին հանգստացնել։ Որևէ հոգեբանությամբ դու չես կարող, այդ ժամանակ միայն ասում են պետք է դեղորայք տանք, բայց դեղորայքը չի կարող այս ամեն ինչը անի։ Դուք ասում եք, որ Աստծո շնորհն է խոսքը եւ միտքը, եւ կարող են խոսքը եւ միտքը վերականգնվել։ Իհարկե։ Աստվածային շնորհներ են դա։ Ջայլ վախտը սուտ էի խոսում ու խափում, ու որ օրը սուտ էի խոսում, մեջքս ցավում էր, ծռվում, մինչև վերջնական մնաց հենց, ինչ ասել արել եմ չի անցել, մեղա Աստված ջան, սուտն ես ինչքան ծանր բան ա եղել, 70 տարեկան տղամարդ։ Ճշտի, լույսի տակ, նա այդ բոլորը տեսավ։ Եվ այսպես ես կարող եմ կարդալ այսեղ երեխաներից մի քանի հատված բերեմ, որ ավելի լինի։ Վկայությունների հանրագիտար ընկա։ Սա վկայում է, այսինքն լույսի տակ մարդը տեսնում է։ Ուրիշ մեթոդով ես ասում եմ, հնարավոր չի։ Թող որևէ հոգեբան, հոգեբուժ, որևէ այլ մեթոդով ասի, որ այդ տարիքի մարդուն դու կարող ես խաղացնել, հանգստացնել։ Մմ
Միշտ նախանձել եմ ընկերու սիրուն տեսքին, հիմա վատ եմ զգում դրա համար, ախր ես սիրուն չեմ, ինձ ոչ ոք չի նկատում։ Ես էլ վիրավորանքից նախանձում եմ չարանում, միշտ մեղադրել եմ ծնողներիս, բայց երևի ես ինքս եմ մեղավոր։ Լսեք, այս տարիքից արդեն մահացու մեղքերը կարող են նստել, նախանձը նստում է, բայց ինքը հոստովանեց, որ ես եմ մեղավորը, ով մեղք ունի, որ մենք պիտի հաշտվենք այն ինչի հետ ինչը կա, և կարևորը ինչ ունենք Աստվածային է և մեր հոգին է, որով դու կարող ես սիրունալ, և եթե ասեմ, նոգ աղտնիկ չէ, և որ իմ աշխատանքի մեջ ես ասում եմ, գիտեք, կա ψυχοκαθμέτικα, ve կանանց համար դա շատ գրավիչ է, չէ, երբ որ հոգին սկսում է լուսավորվել, բացվել, մարդու տեսքը փոխվում է և նա ավելի գեղեցկանում է, որտեղ մեր դեմքը, պատկերը գալիս է մեր հոգում։ Արտաքին փայլ է տալիս ներքին մաքրությանը։ Արտաքին, որ դա ուղղակի նույնիսկ կանայք զարմանում են, դե կանայք իրար կոմպլիմենտ քիչ են, չէ՞, անում, ասում այս զարմացա նույնիսկ այդ կինը, որ ասում է, ինչ այդ վատ է, սենց, ասեց, ես ոնց է սիրունացել։ Դրա համար մենք ունենք այս կոսմետիկան, չէ, և գումարները գնում ենք ծախսում, հա, որ սիրունանանք, բայց այստեղ համ դու խաղաղվում ես, համ սիրունանում ես։ Այս աղոթները առաջին հերթին պետք է մեր դասատուններն ու ծնողները լսեն։ Եթե տենց լիներ, ես համ տանը երջանի կլնեի, համ դասերից չէի փախնի։ Ասել են աշակերտները 10-12 տարեկանների։ Այսօր որոշել էի մեկին ծեծեի, բայց պետք է ներողություն խնդրեմ, որովհետև ես էի մեղավոր, որ կարողանամ խնդրեմ, լավ կլինի։ Լսեք, փոքրուց մեր մեջ մաքուր ենք, չէ՞, կա արդարության զգացումը, որը կորել էր, չէ՞, ամեն մեկը ինքը արդար է, երեխան, բայց նարեկի տակ, լույսի տակ ինքը տեսա, որ չէ, ես արդար չեմ, հակառակը պիտի ներողություն խնդրեմ։ Այսինքն նարեկը կանխեց։ Կանխեց, իրան ցույց տվեց իր արդարությունը, մայմա երեխայի մոտ սարագ լինում, մեծահասակների մեծերի մոտ, դա ավելի տևական պրոցես է, պարզ է, որովհետև քարացած քո ճշմարտությունը, հա, քո գոռոզությունը խանգարում է, տարիների, քո սովորածը, որ դու ճիշտ ես, որ դու գիտես, դա խանգարում է։ Հիմա դա լինում է ուղղակի հիվանդությունների ժամանակ, որովհետև եթե չկա հիվանդություն, իսկ ով ասել, որ ես սխալ եմ, ես ճիշտ եմ։ Ծնողները սան հաշտ են, նրանց հետ շատ վատ եմ զգում, ոչ մի լավ բան չեմ տեսնում, դժվարությամբ եմ դա թաքցնում, բայց հիմա ես ոնց որ նոր բան գտա, կուզեի շատ բան իմանայի, կարողանայի այդ մասին պատմել ծնողներիս։ Ես աղոթներ լսելուց հետո կուզեմ ոչ ոքի չվիրավորեմ, բայց չգիտեմ կարամ, թե չէ։ Ձեզ, մի որ դու անսպասելի տալիս ես, նա ինչ-որ լույս է բացվում։ Հիմա շատերի մոտ մեծահասակների կայացը դրանցից, որ տվել են լսելու, բայց ինքը պատրաստ չի եղել, որ սա հայելի է եսի, ու որ անսպասելի իրա եսը տեսնում է, լարվում է, որ հայելու առաջ կանգնում ասում է, ես եմ, թե ես չեմ։ Ինքնավստահության ինչ-որ հետաքրքիր։ Բնականաբար, որովհետև ինքը իրեն ճանաչում էր այսպես, բայց դու տեսնում ես իրական պատկերը։ Այսինքն, լսեք, մենք ունենք այս ամեն ինչը, բայց քնել ենք, քնած ենք, մոռացել ենք, հեռացել ենք, և դա իր հետևանքներն է թողնում մեր մեջ։ Ինչպես մի անգամ ասել եք, նարեկը բարձի տակից հանեք։ Դե հաճախ եմ ասում, որ եկել է ժամանակը։ Տեսեք, բարձի տակի իմաստը ինչն է, որ ես այնքան եմ սիրում այս գիրքը, որ անբաժանելի է, նույնիսկ գիշերը դնում եմ, այսպես պիտի լինի, այլ ոչ թե ես ուղղակի գիրքը չկարդամ, չլսեմ, դնեմ բարձից տակ։ Եվ կարևորը նաև, որ մենք ծայրահեղության մեջ ենք շատ անգամ ընկնում մեր գործում, մենք նարեկ ունենք, նարեկին առանձնացնում ենք ինչ-որ մի բան, բայց նարեկ աստվածաշունչն է, այսինքն եթե դու նարեկ սիրում ես, դա նշանակում է, դու ինչ-որ ձևի դեռևս չգիտակված թեքվել ես հավատի կողմը, որտեղ ինքը հավատն է տանում, որ դու պահանջ ունես, զգում ես, որ հոգիդ թերի է, մի քիչ կաղում է, մի քիչ հիվանդ է, պիտի ինքը լիցքավորվի, ստանա նարեկի հետ խոսքը։ Դրա համար եթե այսպես ընդհարացնենք, տեսեք, ես հիմա որ կարդամ, այստեղ տարբեր տարիքային խնդիր է, 20, 30, 40, 50, 60, հա 70 կապ չունի երեխաներ։ Երեխաներից մինչև տարեցներ։ Կամ ավելի փոքր երեխաները իրանք զգում են, այսինքն աուտիկ երեխան կարող է ինքը վերցնում նարեկի սկավառակը, տանում դնում, ինքը զգում է դա ինքը։
Երեխաների զգացողությունը նույնիսկ չհասկանալով դա զգացողություն է զգացողությունը դրա համար մենք աստուն հավատում ենք մտքով հոգով սրտով եթե մեր հոգին ու սիրտը փակ է միայն մտքով դու չես կարող ճիշտ կարող ճանաչել պիտի բացվի այդ զգայարանները Եվ դու այլ կերպ ես արդեն քեզ ճանաչում, դիմացինին ճանաչում, այլ կերպ ես քո հետ շփվում եւ դիմացինի հետ շփվում։ Իդեպ դոկտոր Ներսիսյան, դուք անընդհատ խոսում եք նաեւ կպչուն մտքերի մասին, որոնք առկա են շատ-շատերի մոտ, ինչպես ձերբազատվել դրանցից։ Նարեկի օգնությամբ։ Կպչուն մտքերը դե հոգեբուժության մեջ կա կպչուն մտքերի նևրոզ, որը լինում է Նևրոտիկ եւ շատ ասենք ծանր ֆսիխոտիկ դեպքերում ի՞նչ են մտքեր են գալիս քեզ։ Բնականաբար հոգեբույժության մեջ շատ դժվար բուժելի է։ Տալիս են անտիդեպրեսանտներ, կա ինչ-որ մեթոդներ հոգեպետարի, որտեվ ֆոնը դեպրեսիվ կա, որ անտիդեպրեսանտը օգնում է։ Հիմա եթե նայում ենք այս բժշկությամբ, կպչուն մտքերը դրանք չարի մտքերն են։ Որտեւ նրանք իրանց էության բովանդակությամբ վատն են, դեպի վատին են տանում, եւ հիմնականում ավելի լինում են հավատ ունեցող մարդկանց մոտ, որտեւ չարը ամեն կերպի ցանկանում է մարդուն հավատազրկել, խանգարել նրա առաջընթացը հավատի։ Դրա համար այստեղ երկակի վիճակը, դու հավատ ունես, բայց հավատը դեռևս թերի է, ամբողջական չի, դու պիտի հասկանաս։ Եվ նարեկի աղոթները շատ լավ օգնում են։ Այդպիսի մի, ասենք, ակնառու դեպք էր, որ մի հիվանդ ունեի, ուռուցքով հիվանդ էր, լավացավ, եղբայրը հոգեբուժ էր, ասեցի, գիտես ինչ, դու արի ախտորոշի, բուժենք, հետո դու նայի, որտեվ այսպիսի բան հաճախ այնց հետ լինում, երբ որ բուժում ես, ասում են չէ, իրամոտ հետ չէ, որտեվ հետ է անբուժելի է։ Ինքը ասեց, այո, հոգեբուժները այսպես չեն մոտենում, սրան, որտեվ ավելի լավ է դեղը տանք, զառանցանքն անցնում է, հիվանդել է գո, դու ելես գո։ Այստեղ հավատը, ճշմարիտ, ուղափառ հավատը պիտի դնես, հա, եկեղեցի գնա, պատարակների մեղա գա, տեսնի, որտեվ, ոնց որ ասած, չարը ակտիվանում է մեր մեղքերի վրա, մենք դրանով ենք մեզ իրեն քաշում, էլի պիտի մեղքերը զղջանք տեսնենք։ Սկսեն մեղա աղոտքից երևի թե։ Դե մեղա աղոտքից, դա շշմելի աղոտքա, որտեվ շատ ինձ գնում են, հա, տարբեր աշխարհի ծայրերից, որ այս աղոթքը ինձ շատ բան տվեց։ Ինքը շատ զորավոր է, որտեվ քեզ է ցույց տալիս, ու ցույց է տալիս քո ճանապարհը, ինչպես դու ձերբազատվես։ Գիտեք, շատերը տիսակարգերին մասնակցելով կարծում են, որ դրանով ինչ-որ մի բան է փոխվում իրենց մեջ, բայց տիսակարգը միայն ոչինչ չի կարող տալ։ Տիսակարգը մեր դավանաբանության մեջ ունի իր տեղը, բայց նա չի կարելի փոխարինել այլ բանով, այսինքն տիսակարգով, եթե ես իմ մեղքերը չեմ զգում, տեսնում, չեմ զղջում, տիսակարգը խնդիրը լուծում չէ։ Եվ ցավը նրանում է, մենք դա շատ հաճախ տեսնում ենք բոլորս էլ եկեղեցում, երբ որ չէ, տոն, եկեղեցու տոն, օրերին կապվացավ, օրտնած ջրի հետ, կարակի հետ, յուղի հետ, կամ խաղող օրհնեքի ժամանակ, մենք ինչպես կամ սուրբ ծնունդին, որ լույսը պիտի տանենք, ինչպես այսպես, չգիտենք, տարված անպայման ուզում ենք առաջինը լինենք ու եթե շատ տանենք, բաժանենք, այդ կբուժի կօգնի։ Չէ, այդպես չէ, և այստեղ էլ երևում է արդեն, որ մենք լավ չենք տեսել, զգացել մեր հանդուրժողականությունը, որտեվ այդ գորոզությունը ամեն մեկը չէ իրանա, դիմացին ինչի տեսնում, որ եթե հանգիստ մենք կանգնենք, բոլորս էլ կստանանք, կգնանք։ Այդ գորոզությունը այդպես լավ երևում է, որ ասենք դու նույնիսկ հավատում ես, եկել ես եկեղեցի, բայց դու չես հանդուրժում, որ Աստու առաջ հավաս արենք, դու պիտի այդ մարդուն հանդուրժես քո նման, չէ՞, ամեն մեկը ուզում ենք այսպես շատ ես, այսպես ինչ-որ խելք բանեցնել, ինչ-որ մի բան, կամ էլ երբ որ լույսը տուն ենք տանում, հանկարծ ճանապարհին հանգչում է լույսը, այսպես ընկնում ենք, վայ, բայց լույսը դա
Լույսի սիմվոլն է, որ պիտի այդ լույսը քո մեջ լուսավորես. Անպայման չէ, կարող ես, վարույս հանգցնես հետո տանը, չէ հանկարծ, որ եթե ամբողջությամբ տանեմ, լավ կլինի. Եթե լասնոտի ապաշտունցը, որտեվ այդ մոմի մեջ չի, լույսը քո մեջ պիտի լուսավորվես, Աստծո խոսքը պիտի քո մեջ այդ լուսավորվի, որ դու լուսավորվես, մեղքերը զգաս, տեսնես, սխճաս, ազատվես. Դրա համար այդ ծիսակարգերը իրենց չափաբաժնի մեջ պիտի հասկանանք, ու դա չփոխարինենք. Չէ, Դարեկը հիշացնում, առանց Քրիստոս Աստված չկա փրկություն. Այո, Քրիստոսն է փրկողը. Առանց գաղտնիքները խոստովանելու, անձը մեղադրելու չկա քավություն. Այսինքն, եթե ես այսպես չանի միայն ծիսակարգով գնամ, դա ինձ ոչինչ չտա. Եվ Նարեկի ամեն մի աղոթքը հենց մեր ոչ ճշգրիտ հավատի բացահայտումն է դար. Օրինակ, տեսեք, հա աղոթքը մեզ ուզում է հասկացնի, որ փրկողը Քրիստոսն է, որտեղ շատ անգամ մենք գնում ենք այս սրբի, այն սրբի մոտ, որտեղ այդ սուրբ ինքը մարդ էր, որի փրկությունը Քրիստոսից է կախված, ինքը չի փրկողը. Եվ այդպես էլ բացատրում է, որ ես իրանց չեմ ցածրացնում, որ մենք հասկանանք. Կամ վերցնենք ծ աղոթքը, չէ՞, հույսս ու վերա դնեմ. Եղբորս, ջերմակած մազերով մորս, հորս, ասում է իշխանությունների վրա դնեմ, որ փոփոխական են. Աշխարհի իշխանությունների վրա դնեմ, որ ապրեցնելից առավել մերցնել կուզեն։ Լսեք, 10-րդ դարում ամբողջ ճշմարտությունը գրում է, մենք որ իշխանության վրա հույս դնենք, որը փոխվում է, այսօրկա վաղը փոխվեց։ Աշխարհի իշխանության դնենք, որ բոլորս չգիտենք ինչի սպասում ենք աշխարհի, սա Ամերիկայից, Ֆրանսիայից, ոչ։ Ու բերում է, որ մենք հույսը Աստծո վրա դնենք, որտեղ մենք տեսեք Աստուն հավատում ենք, բայց շատ անգամ մարդահաճո մարդու վրա ենք հույս դնում, չէ՞, այս մարդը իմ գործերը կանի, այն դեպքում այդ մարդու շունչն էլ է կախված։ Այսինքն, այն այս բերում է, որ մենք գրագետ ճիշտ հավատանք, որը շատ կարևոր է։ Օրինակ, ես շատ անգամ ինչն եմ նույն կա աղոթքը վերցնենք, չէ՞, որ ասում ենք ոնց հասկանանք։ Ես ասում եմ, եղել է, որ շատ հաճախ մենք ասում ենք ամեն մարդու սրտով Աստված իրան տա։ Լսել եք դուք։ Այո, բազմիցս։ Լսել եք, չէ՞։ Բայց Նարեկը բացատրում է, որ դու դրանով քեզ անիծում ես։ Դա նույնիսկ օպերատորը այսպես զարմացավ, որտեղ զարմանալի է։ Դա երբ մենք երբ ենք ասում, եվ դա բերում է այնտեղ արյան ցավերի եւ դեպրեսիա, այդ այդ պատճառներն էլ է բերում։ Ինչու՞, որովհետեւ ամեն երբ ենք դա ինչ անշնակում, այսինքն եթե ասում եմ ամեն մարդու սրտով իրան տա, ես ակնկալում եմ, որ այ իմ սիրտը շատ մաքուր է, ձերը մաքուր չի, դու վատն ես, չարն ես, ինձ լավը պիտի տա, իսկ քեզ վատը պիտի տա, բայց ես մոռանում եմ, որ մեզ բոլորի մեջ էլ չարություն կա, այսինքն ես իմ բերանով ասում եմ իմ սրտի չարության համար ինձ դու, բա, եւ երկրորդը ես պիտի Աստծուն ասեմ, ում ինչ տա, հա, ես անարժանս, ես հիմարս, Աստծուն ասեմ սրան ես դու, այն դու, տեսեք, նա այս մասն ասենք, շատ հավատացողներ այդպես չէ ասում են, չէ, վերևն Աստված կա, սրան ես անելու, այն անելու, Աստված տենց չի անելու, Աստված բոլորի չարերի բարիների Աստված, նա մենք բոլորս նույն ենք, նա սպասում է, որ մենք նույն մարդն ենք, մի օր դարձեցանք հասկանանք։ Եվ մեզնից ակնկալում է հանդուրժել, ինչպես ինքն է հանդուրժում բոլորին։ Իսկ մենք չենք հանդուրժում, դատում ենք ու դատում ենք։ Դե որ գրած, այսինքն տեսեք, մենք հավատում ենք, բայց շատ բաներ այդպես չգիտենք, ու այդ կաղոտքում այդպես էլ ասում է, քննեցիր սիրտդ, բան չտեսար, որ մարդը հասկանա, որ իր սրտի մեջ այդ կա, կամ բ աղոթքը, չէ, Աստված բանաստեղծությունով չի կաշառի, գործկով կգրավի, հավատը առանց գործի մեռած հավատը, ամեն մի աղոթք այդ թերի մասն է ուզում մեզ ճանաչել, դա կդ աղոթքը մեր գոռոզությունն է ցույց տալիս, հա, կամ վերցնենք ի աղոթքը, ուրեցա, վերացա, որ քիչ ատեն մահվան գերեզմանը պիտի եչնեմ, գորոզացա, բարձրացա, որ հոգի շնչավորության երաշխավորությունը չունին ձեռս,
ամբարտավանեցա, որ փոշի եմ շնչող, ինքս իրենս հավնեցա, որ կավ եմ ձայն տվող, հպարտացա, որ հող եմ անարգ, գլուխ տնկեցի, որ մոխիր եմ ստորին, վեր մեկի նման չափեն ավելի տարածվեցա, բայց ետքը վրտվածի պես տեղը սկծկտեցա, բարկության բոցով բռնկվեցա, երբ ցեխ եմ խոսող, ու անմա եղուղի պես մեծամտություն ցույց տվի, որ չորքոտանիների նման մեռնելու եմ սահմանված. Մեր եսի պարզ նկարագիրը տալիս է, որտեղ հիվանդությունների վաղ ժամանակ այս եսը սենց հպարտությունից եկել։ Նարեկն ասում է, մեղավորը նա է, դու ես և ամենամեղավորը ես եմ։ Նարեկացին պաստորեն ասում է, ամենամեղավորը ես եմ։ Նա ինչի այդպես ասում, որ երբ որ ես կարդամ, ես ով կարդամ, ես հիմարս մեղա, ես անարժանս մեղա, դուր սեն ծեպված պատեմ աղտոտ, զարդարուն մեկն եմ սնոտի պարծանքով, լույս եմ մութի դարձած, թշվառացած աչք եմ, որի մեջ գերան կա, փառքիջա եմ մարած։ Տեսեք, ինքնաճանաչում է տալիս, չէ՞, որ ես դուրս են ծեփված պատ եմ, բայց պատը աղտոտևեց սիրուն այրևում, էությունս լույս եմ, մութ եմ դարել, թշվառացած աչք եմ, մարդկա իրա գերանը չի տեսնում, ուրիշի ծեղն է տեսնում, այսինքն երբ որ ես այսպես եմ հավատը մտածում անում, լինում եմ խաղաղ հանգիստ ու հանդուրժում եմ ամեն ինչը, չեմ դատում, որտև մենք նույն ենք, նույն կտավի կտորը։ Եթե ես սկսեմ խոսել ձեր սխալներից ու խոսում եմ արդարությունից, չէ, որտև ես արդար եմ, լավ, եթե արդար եմ, իսկապես խոսում եմ արդարությունից, նախ պետք է մի հատ իմ ցուցակը սկսեմ, նկարագրեմ, հետո անցնեմ ձերին, սա չի արդարությունը, բայց որ իմ ցուցակը սկսեմ, վերանից կփակեմ, այդ արդարության մասին էլ է ասում, Խրամենչի մասին ասում, որովհետև հիմա էլի եթե կարդանք ես նախադասությունը, կիներու դաշտանի լաթի պես զզվելի եղա, հիմա այս աղոտ կա, էլի այլաբանությունը, հիշացնում է հինգ կտակարանից Եսայի Մարգարեի խոսքերը, որ մարդու արդարությունը համեմատում է դրա հետ, որպեսզի մենք հասկանանք բերաններից փակենք, որտեղ մենք արդար չենք, արդար ինքն է, ես ոնց արդարությունից խոսեմ, դրա համար այս սիստեմն է, եթե դնենք մեր մեջ, դրա համար սա է մարդուն փոխում, իսկ եթե սա չկա, ես եմ, որ կամ գորոզության մասին պիտի մենք շատ խոսենք, որտեղ սա ցավոք սրտի նարատն է, որ դարեր շարունակ մեզ շատ փորձությունների մեջ է գցել, այդ մասին շատ է խոսվել, Հովհաննես Կաթողիկոսն էլ ասել, որ այդ թշնամին մեր մեջ է և այդ գորոզություն, բարկություն, նախան, դավաճանություն ես նկարագրել է, մեր առածանին էլ, ես աղա, դու աղա, մեր աղով աղա, հիմա մենք իրարից շփվենք աղաներով, այս սա է ցավալին է, և դրա համար մենք իրար չենք հանդուրժում, իրար չենք սիրում, բայց ասում ենք մեռնեմ աստծո զորությանը, մեռնել պետք չի, պետք է ապրել, որովհետև ինքը ինչ ասում, սիրեցեք իրար ինչպես ես ձեզ սիրեցի, այսինքն եթե ես մեկին ատում եմ, ընդամենը 5 րոպե առաջ ինչ-որ մի սխալ բան ես անում և հետո ատում եմ, արդեն այդ ատելությունը արդեն սպանություն է, չէ՞, Քրիստոսը նոր կտականում է տանում, չէ՞, որ նեղ ասում էր իմի սպանի, այն դեպքում ինքը այդ մարդուն չի ատում, իսկ ես ատում եմ, ու ես խոսում եմ արդարությունից ճշտից, դրա համար դու եթե հավատով գնում ես, դու պիտի տարբերվես, չէ՞, դիմացինից, նա չի հավատում, ներես, հանդուրժես, չդատես, այսինքն ես ուզում եմ այս տեսակետով ցույց տամ, որ սա է բերում մեզ հիվանդությունների պատճառը դրանում է, և եթե մենք ուզում ենք ապաքինվել, պիտի այս դաշտի մեջ պարզ կանգնենք, որտեղ Նարեկը մեզ հետ է ցույց տալու, այսինքն դրա համար դու պիտի ճանաչես, որ Նարեկը ես հայելին է, դու պատրաստ ես հայելու առաջ կանգնել, դա մենք պատրաստ լինում ենք նեղ ժամանակ, որտեղ շատեր հիմա կլսենք, ասեն ինչ է խոսում, ճիշտ էլ կասեն ինչ է խոսում, ինքը սաղ գիտի, իր կյանքը շատ լավ է, բայց ինքը չգիտի, չի զգում, որ այդ հոգուսով իր մեջ կա,
Ես ձեզ ասում եմ կգա հոգուսով և դուք քաղցեք ճոխ սեղանի շուրջ, որ այսօր մենք այո շատ քաղցած ենք ճոխ սեղանների շուրջ։ Ցավոք, բացվում է առավոտը, աստծո լույսը տեսնում ենք, ինչ պիտի անենք։ Նախ պիտի փառք տանք, որ ես այսօր կամ այդ լույսը տեսա։ Պիտի գոհ շնորհակալ լինեմ, ինչ որ ունեմ, արդեն այդ տրամադրությամբ։ Իսկ ինչ էլ որ չունեմ, ուրեմն այսօր դա ինձ պետք չի։ Ինձ պետք է սա, բայց ինձ թվում է չէ, այ էս է ինձ, ու դու անում եմ, չի ստացվում։ Իսկ եթե ես հասկանում եմ, որ ինձ այդ հոգու հոսքի կերակուրն է պետք, բայց ինձ թվում է չէ, այլ բան է պետք, Աստված ինձ էս տալիս է, չեմ ուզում, դրա համար չի ստացվում, երբ որ դա ես ստանում եմ, չէ՞ ասում ա դու հավատա, ես գիտեմ քեզ ինչ ա պետք։ Իսկ մենք շատ երբ ենք հասկանում, որ շատ բան կորցնում ենք։ Դրա համար պիտի միշտ հիշենք մեր էությունը, որ մեզ լույս ու խոսք է պետք, ներսը, տեսեք նույնիսկ լույսը մենակ տեսողության համար չի, մեր ներսի համար էլ է լույս պետք։ Այդ մտված վիճակին, օրինակ, շատ տիպիկ է հիվանդը, որ մտնում է, լույսը իրան գրգռում է, այնպիսի շատ մարդիկ կան, որ հիմա լսում ենք, ասեն, հա իրանք փակում են պատուհանը։ Հակառակ երբ որ սկսում է լավանալ, մութ իրեն դուր չի գալի, ընդնում մինչև հագուստներն էլ։ Մութի դեպքում շատ ավելի մուգ գույներ են, հենց լույսը գալիս է լուսավորում է։ Դրա համար երբ որ արթնանում ենք, պիտի փառք տանք, որ մենք կանք, ինչ ունենք, հա մեր բարեկամ հարազատներ, ինչ որ մեր տվելը, և մեր խնդիրը ավելի, այո, մեր գործերը անենք, բայց չափից դուրս չմտածենք, չանհանգստանանք, անիմաստ է դա, դա ոչինչ չի տալու։ Մեր հավատը ուժեղացնենք, որտեղ նախ լինենք խաղաղ, հանգիստ, հանդուրժող, չդատենք։ Պողոս առաքյալն ասում է, ամեն բան փորձեցեք, բարին ամուր բռնեցեք։ Այսինքն դու կարող ես ընկնել փորձությունների մեջ, սխալվես, և այդ ճանապարհով դու ավելի կգաս հավատին, քան թե եթե դու չես ընկել, քեզ համարում ես այդ դու շատ ուժեղ, այսպես հավատացած ես, ծտա աղոտքն է լավ ասում, որ մեղավորը արդեն, որ մեղքը գիտի, քավություն է խնդրում, չէ, իսկ հավատացողը պարգև, ուզում է հասկացնի, որ այդ սխալը, դու պարգևի մի սպասի, որտև լա շատ բան կա անելու, և ինչքան էլ հավատաց, պիտի ամենավերջինը քեզ համարես, այլ ոչ թե այստեղ էլ գոռոզությամբ համարես, որ դու մեկի հետ շատ ուժեղ հավատ ունես, նարեք այդպիսի աղոտներից մեկում հենց դա է խոսում։ Դրա համար այսօր ես կուզենայի, որ այսինքն ոչ թե կուզենայի, իմ խնդիրը նպատակն է բացահայտել, ցույց տալ, տեսեք այսօր ես չխոսեցի ինչ հիվանդություններ է բուժում, նարեկը չեմ սիրում, որտեվ որ էս մարդիկ ասում են, դե այդ բուժումա գնանք, ոչ, եթե դու հավատում ես, ինչ էլ ունես, հաստատ հավատով դու կբուժվես, բայց դու պիտի հասկանաս քո աստվածային էությունը, որ կապ կա, ինչ ես, գիտությունն էլ այդ ժխտես, չէ՞, սիրելի գիտնականներ, որ լսում եք, հա բժիշկներ, այսօր մարդը օդի մեջ է, որտեղից է գալու, ի՞նչ է իրան պետք, բայց պարզվում է, այստեղից է եկել մինչև սա 19-րդ դարը այդքան ժամանակ, և այո ինքը աստվածային իրան էս է պետք, ես բժիշկ լինելով չեմ ժխտում բժշկությանը, իմ, որտեվ Աստված է տվել խելքն ու շնորհքը, որ այսօր բժշկությունը ասել այդ բոլորին, բայց զուգահեռ դրան խոսքի կերակուրն ու դեղն ու սնունդը կապ չունի մարմնի հետ, որ շատ անգամ ասենք դուք ժխտում եք, մի ժխտեք ձեր հիվանդներին, որոնք հավատում են, և ձեր սեփական անհավատությունը մի տարածեք, այո, թողեք մարդու հավատին, այդպես, որտեվ դա կարևոր է իր համար, իր հոգու համար, այնպես որ պիտի ամեն վայրկյան փառք տանք, ուրախանանք, և հիշենք, եթե մենք ինչ-որ պրոբլեմ ունենք, հիվանդություն, փորձություն, Աստված սիրելիներին է փորձում, որ դու ավելի զորանաս ու ժեղանաս, չտրտնջանք, չփնփնթանք, չդժգոհենք, սրանք մեղքերն են, որ շատերը չգիտեն, այսինքն դու հավատում ես, բայց տրտնջում, նեղ սրտվելը նույնպես մեղքը, և ամենածանրը հուսահատությունը, հուսահատությունը հենց այսօր ինչու է տարածված, դա դեպրեսիան է, եթե մենք ես լեզվով ասենք,
Որ դու դեպրեսիան ի՞նչն է, մենակությունն է, դու մենակ ես, չկա ելքը, չկա Աստված, որ քեզ կարող է օգնել։ Ուրեմն շնորհակալ լինենք։ Այո, ամեն մի վարկյանի համար եւ հիշենք, որ մեր դժվարությունները, հիվանդությունները մեզ հնարավորություն են տալիս մի քիչ թեքվենք մեր հոգևոր կողմը, որին սննդից զրկել էինք մենք, ավելի շատ մարմին էինք տալիս։ Նա էլ պահանջունի էտ սննդը, իսկ Նարեկը էտ սնունդը ձեզ տալիս։ Եվ մեր երախտագիտությունը հայտնենք Բարձյալին, ճիշտ ապրելով մեր ամեն մի օրը, հնարավորինս։ Դե հնարավորինս, իհարկե։ Մենք գոհ շնորհակալ, հավատի մեջ շատ կարևոր է գոհ շնորհակալ լինելը։ Շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, որ այսօր ստացվեց մեր շատ տաքուկ ջերմ, հա, զրույցը Նարեկի շուրջը։ Հայկու ջան, ինչպես պատահեց, որ մի քանի տարի շարունակ աղոթքների մեջ սկսեցիք ավելի շատ ուշադրություն դարձնել Նարեկին։ Արշալուս ջան, մենք 2015 թվից միասին հայ կանանացով 13 հոգով ունենք մեր Bible Study Group-ը, Circle of Faithful Women, և իրար հետ շաբաթը մեկ սերտում ենք ավետարանը։ Արդեն մոտ 3 տարի սկսեցինք ուսումնասիրել Նարեկի աղոթքները և բոլորս ունենք Նարեկի մատյան ողբերգության գիրքը և կարդում ենք աղոթքները, և մեր կյանքում դա դարձավ ոնց որ կարևոր մի մաս, աղոթքները սերտելը, կարդալը, աղոթելը, և խորացանք աղոթքների մեջ Նարեկի և գտանք բժիշկ Արմեն Ներսեսյանին Հայաստանում, և այդտեղ որոշեցինք, որ ժողովուրդն էլ թող ծանոթանա Նարեկի աղոթքներին, կիրառի և հասկանա կարևորությունը, ինչպես որ եղավ մեր կյանքում։ For advertising on Inside TV, please call 818-653-0199.